Աթի մի շուտ արի, արագացրա, հելի քնիցդ։ Ու էս ո՞վ ա կանչում օրա, հələ մի րոպե, էս գյուղացին ինչ ա ուզում, ասա գյուղացի, ինչ ես ուզում։ Ու բանն ա եկե, հակերն ա եկե մեր գյուղում, սաղիս հավաքել ա, այնտեղ դու էլ պետք ա գաս, արի տենանք ինչ ենք անում։ Ժողովուրդ ջան, մենք պետք ա երթանք տենանք հակերը ինչ անում, համ էլ բարև ձեզ, ստա խառը բարևեցի։ Լավ, հələ մի հատ արագ եթում ենք, տենանք ինչ ա, հələ գյուղացի դու մնա այդտեղ, լավ, всё, սենց գալիս ենք, հեսա հակերը, հələ մի րոպե սենց խփենք մի հատ սրան, լավ, չմեռա, բայց պետք ա բան հարցնեմ, ինչ ես եկել դու մեր գյուղ, ինչ ա ելե նորից եկել ես։ Մի րոպե հանգիստ խոսա, գյուղացիներին ասա թող էթան, մենք իրար հետ խոսանք ու հասկանանք իրար։ Գյուղացիներ, հələ գնացեք տենամ ինչ ասում, ես հետո ձեզ կպատմեմ, գյուղապետն է հենց գա։ Հիմա ասա ինչ ես ասում, հենա գյուղացիները գնացել են։ Պետք ա լինեմ ձեր գյուղի գյուղապետը ու ձեր բոլորի գումարները պետք ա լինի իմ մոտ։ Եղավ, հասկացանք իրար։ Գյուղապետը խոսք չեմ տալի, որ գյուղապետ կլինես, բայց հեսա սաղի փողերը կհավաքեմ ու կբերեմ քո մոտ։ Ու ժողովուրդ ջան, մեզնից ասում ա գյուղապետն ու բան, ինքը պետք ա գյուղապետը լինի ու փողերը իրան սաղ տանք, բայց ես իրան փողերը չեմ տալու, գյուղացի հələ ստե՞ս։ Լավ, մի հատ այսենց գալիս ենք, ժողովուրդ ջան, ես լավ պլան ունեմ մշակած, լավ, մի հատ այսենց գալիս ենք ստեղ, մի հատ վերցնենք այս կերկան, ժողովուրդ ջան, հեսա տեսեք ինչ ենք անում, մի հատ քանդենք այս պեչկան ու այս քարը քանդենք, ու ստեղ ես ունեի թաքնված սունդուկ, եթե հիշում եք, ժողովուրդ ջան, մի հատ վերցնում ենք այս բան բրոնյաները, թուրն ենք վերցնում, այս շիթը լավ պետք չի մեզի, ու եթում ենք հակերին սպանելու։ Ժողովուրդ ջան, այսենց հակա էս բրոնյան հələ ստեղ նայեք, շատ սիրուն ա, բայց լավ, էդ կարևոր չի։ Գյուղացի, ես եթում եմ հակերին սպանելու։ Հա, լավ, գնա, բարի ճանապարհ, լավ լուրով հետ կգաս անպայման։ Հա, լավ, ժողովուրդ ջան, անպայման լավ լուրով կգամ, լավ, այսենց մի հատ գալիս ենք հələ, ժողովուրդ ջան, հենա այնտեղ կայնած ա, ու լավ, հələ մի հատ հետևով այսենց գալիս ենք, թուրը վերցնենք ձեռներս, որ ֆրա միանգամից խփենք, ժողովուրդ ջան, ու YouTube-ի նշան, այսինքն բաժանորդագրվեք ալիքին, ժողովուրդ ջան, ու հակեր ես կսպանելու եմ, գնաս տուց։ Ու ժողովուրդ ջան, փաստորեն հակերը սենց էր պատրաստվել։ Լավ, դե ժողովուրդ ջան, չգիտեմ ինչ ասեմ հակերին, որ 2 խպ-ով եկել էր, ես իմ ինչ էր ուզում լուծեր, մեր հետ հարց էր ուզում լուծեր, ուզում էր դառնալ գյուղի գյուղապետը, բայց չգիտի, որ մեր գյուղի գյուղապետը մենակ պարոն Վիպոյանն ա։ Լավ, ժողովուրդ ջան, հիմա դնում եք ձեր լայքերը, բաժանորդագրվում եք ալիքին, սեղմում եք զանգակի կոճակը։ Ճիշտ ա, կարճ վիդեո եղավ, բայց շուտ-շուտ արդեն խոստանում եմ, որ շուտ-շուտ կլինեն վիդեոները, որտեւ արդեն արձակուրդ ա, իսկ հիմա բոլորին հաջողություն։